կարևոր Թվայով ոգին սրբո ամեն։ Եվ քան ներ ցերեկ եմ, ես պետք է կատարեմ գործերը նրան, ով ինձ ուղարկեց, կգա գիշերը, եւ ոչ ոք չի կարող գործել։ Սիրելի բարեպաշտ ժողովուրդ, մի քանի օրից 2014 թվականը անցնելու է պատմության գիրկը, սկսվելու է 2015 թվականը։ Գեղեցիկ ու գրավիչ է պատկերազարդ մի գիրք, որ հենց նոր լույս է տեսել տպարանից։ Սակայն գլխավորը նրա արտաքինը շլացնող հատկությունները չեն։ Ուշ թե շուտ այդ գիրքն էլ պիտի հնանա, կողքն ու էջերը պիտի քանդվեն, նկարները իրենց գույները գցեն, և այն պիտի դադարի հրապուրիչ ու հետաքրական լինելուց։ Սակայն բոլորովին տարբեր են այն գրքերը, որոնք իրենց էջերում պարունակում են իմաստության, հավիտենական ճշմարտություններ, հոգեկան և իմացական անկորոնչելի գանձեր, որոնք բոլոր ժամանակների սերունդներին մի բան կասեն ու նրանց ցույց կտան կյանքի ճիշտ ճանապարհը։ Մեծիտանան Կիրիլ կաթողիկոս Գարեգին արքեպիսկոպոս Հովսեփյանցն ասում է. «Մենք իրավունք ունենք ուրախանալու միայն այն դեպքում, երբ մեր հոգու հաշվեմատյանները ուղիղ են, երբ անցավոր ժամանակի մեջ այնպիսի բարիք ենք ձեռք բերել, որ մեզ համար և մեր ժողովրդի կամ եկեղեցու համար տևական նշանակություն ունի. Արդ, ի՞նչ է մնայուն, որ անցնող ժամանակի մեջ ձեռք բերել կարելի է»։ Այս հարցի պատասխանը փրկիչն է տալիս. «Ես պետք է կատարեմ գործերը նրա, ով ինձ ուղարկեց, կգա գիշերը, և ոչ ոք չի կարող գործել»։ Ժամանակը շահեցնելու միջոցը գործն է։ Անցնող ժամանակի մեջ դրական աշխատանքով ձեռք բերված հոգևոր բարիքն է։ Նյութական բարիք ձեռք բերելու համար մեծամեծ ջանքեր են հարկավոր, որքան ևս առավել հոգևոր հարստության տևական բարիքի համար։ Ժամանակը անցնում է արագ, երկիրը կատարում է յուրընթացքը տիեզերքի տիրոջ կարգադրության համաձայն։ Մեզ մնում է օգտվել, կգա գիշերը, երբ ոչ ոք չի կարող գործել։ Անգլիական պատմության մեջ գրված է, թե մի ալեհեր մարդ, անդրադառնալով իր անցած կյանքին, հառաչանքով ասել է. «Ով մանկություն, որ անմեղությամբ, բայց անգիտակցությամբ անցար, ով երիտասարդություն, որ սին աջույքներով արագորեն անհետացար և ինձ առանց ուժի թողեցիր, հասցնելով մի փոսի առջև»։ Ինչքան կուզեի ման գնալ և այս կյանքը վերստին սկսել, որպեսզի ունեցած փորձառությանս վրա կարողանայի ապրել լավագույն մի կյանք սիրել Աստծուն ու օգտակար հանդիսանալ մարդկանց, մի կյանք, որ ինձ անուն և պատիվ ապահովեր, մի կյանք, որը կարողանար հոգիս փրկել, երբ օրս հասնի հեռանալու այս կյանքից»։ Աստված մեզ շնորհում է նոր տարի, նոր կյանք, նոր արև, և մենք տրված կյանքը փոխանակ մեր երկնավոր հոր փառքի համար գործածելու, վատ գործեր ենք անում ու տարվա վերջում վերադարձնում ենք նրան, արդեն իսկ մեր օրերը և ժամերը իզուր տեղը ծախսած լինելով։ Նոր տարվա արշալույսը հստակորեն մեզ ցույց է տալիս առաքինության ուղին, որը Հիսուսի փառավոր գործերի ու նվիրումների լուսացած կյանքի ճանապարհն է։ Այդ մշտալույս ճանապարհի վրա ամեն բան նոր ու հրապուրիչ պիտի գտնենք։ Մեր նեղ օրերին ոչին և ոչ էլ նոր ժամանակները չկարողացան քանդել մեր դարավոր եկեղեցու ամուր ժայռը, որովհետև մեր հոգիներում վառ մնաց հավատի կրակը։ Դժբախտաբար մեր խաղաղ կյանքում փորձում ենք հանգցնել այդ անմար բոցը և մեր նախնիների մեծասքանչ ավանդը։ Մարդը իր իմացական կարողության արդյունքներով կարող է անմահանալ այս աշխարհում և իր նյութական հարստությամբ ճոխ ու փարտամ կյանք ապրել։ Բայց ապետարանն ասում է. «Ինչ օգուտ է մարդուն, եթե ամբողջ աշխարհը շահի, բայց իր անձը կորցնի, որովհետև մարդ ինչ ունի տալու իր անձի փոխարեն»։ Եկեք փորձենք այնպես ապրել, որ այս ալեհեր իր կյանքը ապրած մարդու նման չհառաչենք մեր անցած, կորած ու ետ չվերադարձող տարիների համար։ Նոր տարին արժևորվում է մանուկ Հիսուսի Սուրբ ծնունդով։ Առանց այդ բարի ավետիսի նոր տարին իբրև առանձին միավոր իրենից որևէ արժեք չի կարող ներկայացնել։ Ուրեմն եկեք մեր մաքուր և արդար կյանքը օրինակ դարձնենք մեր երեխաների համար այն հավատքով, սիրով ու հույսով, որ նոր բացվող տարեշրջանը մեր զավակներին մի քայլ ավելի ևս մոտեցնի մեր մայրենի ոսկեղենեք լեզվին, մեր հայրերի սուրբ հավատին, մայր աթոռ սուրբ Եշմիածին ու մայր հայրենիքին։ Շնորհավոր նոր տարի և Սուրբ Ծնունդ։
Amen.